Ողջույն, ձեր հետ եմ նորից ես, Էլինան։ Այսօր լինելու է վիդեո, թե ինչ կա իմ դպրոցական պայուսակի մեջ։ Եվ նայեք այս վիդեոն մինչև վերջ, քանի որ վերջում լինելու է մրցույթ։ Ես խաղարկելու եմ Էլինա Fashion-ից շապիկ։ Այսպիսի սև պայուսակ է, Michael Kors։ Եվ եկեք փորձենք առաջին այս մասը։ Առաջին մասում կան իհարկե գրքեր, ամենաանհետաքրքիր մասն է, բայց իսկ բոլոր դպրոցական պայուսակում պետք է լինեն գրքեր։ Հետո ես պահել եմ իմ պայուսակի մեջ այսպիսի ոնց բարի գալուստ, իմ դասարանում Սաթենիկ կա, երբ ես Ամերիկայից վերադարձա, նա ինձ նվիրեց այսպիսի ծաղիկներով թուղթ, որի հետևում գրած էր բարի գալուստ, և ես այն պահում եմ իմ պայուսակի մեջ միշտ։ Պորտման, չգիտեմ ինչի ձողիկ, քանի որ ես իմ հետ ամեն օր համարյա տանում եմ Nestea կամ Pulpy, ես իմ հետ տանում եմ Nestea կամ Pulpy և իմ հետ վերցնում եմ ձողիկ, և այս ձողիկը չգիտեմ ինչու մնացել է իմ պայուսակի մեջ։ Վերցնում եմ ինձ հետ անպայման նաուշնիկներ, քանի որ մենք ունենում ենք ազատ ժամ, և հիմնականում ազատ ժամի ընթացքում ես լսում եմ երգ։ Հետո, քանի որ ես սովորում եմ Վարդանան կրթամալիր, Վարդանան կրթամալիրի բեջ, իմ բրեկետները, որոնք ես հանում եմ, երբ որ նրանցով հարմար չի խոսալը, ալկոհոլ գել, անձեռոցիկներ, Հասմիկի տված կոնֆետը, որը երևի արդեն 3 ամսից ավել է իմ պայուսակի մեջ է, նա տվեց ինձ, ես ասացի լավ, պետք մնաց իմ պայուսակի մեջ, ֆլեշկա, անպայման գրիչ, GoPro, որովհետև ես նկարում եմ վլոգ եմ դպրոցում, և Canon։ Այս ամենը տեղավորվում էր այս փոքր գրպանի մեջ։ Այսքանով ավարտվեց մեր այս մեծ մասը։ Փակենք, բացենք այս փոքրը։ Այստեղ էլի դուք տեսնում եք անձեռոցիկներ, չգիտեմ ինչու են նրանք ինձ այսքան շատ պետք, բայց դե։ Չգիտեմ ինչի ձեռնոց, մի հատ, սենսորնի ձեռնոց։ Անպայման սանր, որտեղ իմ մազերը շատ են խճճվում, և սկոչ։ Այսքանն էր իմ պայուսակի տարողությունը, որ մոտենում է ամառը և ամառը շատ զբոսաշրջիկներ գալիս են Հայաստան շրջելու։ Եկեք մտածենք գեղեցիկ կարգախոս Հայաստանի մասին, և ով մտածի ամենագեղեցիկ կարգախոս Հայաստանի մասին, նա կշահի այս շապիկը Էլինա Fashion-ից, որը ասեմ ես եմ նկարել։ Մրցույթը տևելու է 5 օր։ Դե ձեզ դուր եկավ այսօրվա վիդեոն, դրեք լայք և գրանցվեք իմ ալիքին։ Պակա։